Պատրոն, 3 վագդած պատրոն։ Բաղանիսի գրեթե ամեն բնակիչ տան պատերից կարող է այսպիսի փամփուշտներ հանել։ Կադրերը, որ տեսնում եք, այս սեպտեմբերին են նկարվել։ Բաղանիսի դպրոցն է, չավարտված պատերազմը հիշեցնող տանիքով ու լուսամուտներով։ Մարդու իրավունքների պաշտպանին զեկույցի համար անսպառ նյութ կարող են տալ այս դպրոցում։ Մեր խնդիրները միջազգային կառույցներին փաստահավաք աշխատանքների արդյունքում հստակ ցույց տալ, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Զեկույցն արդեն պատրաստ է։ Անգլերեն պատմում է Բաղանիսի դպրոցի վրա կրակոցների Կոթի գյուղի թարմ դեպքի մասին։ Սեպտեմբերին Կոթի գյուղամեջի խանութի դիմաց վիրավորվեց Սուրեն Սեփխանյանը։ Այս գյուղը ադրբեջանական դիրքի դեմ դիմաց ամենավտանգավոր դիրքն ունի։ Գնդակոծում են ամենաակտիվ ժամերին, թիրախավորում դպրոցն ու մանկապարտեզը։ Կոթի գյուղում գնդակոծությունները տեղի ունեցել սեպտեմբերի 2-ին, 4-ին, 5-ին, 15-ին, 16-ին, 29-ին։ Կոթի, Բաղանիս, Չինարի, Վազաշեն, Ոսկեվան, Այգեհովիտ զեկույցը բոլոր մանրամասներով միջազգային կառույցներին կներկայացնեն։ Միջազգային հանրության աչքի առաջ շատ ավելի կարևոր է նաև ունենալ անելտրանքային աղբյուրից եկող ինֆորմացիա, ընդ որում անկախ կառույցից, որը մենք ենք, ասենք ԵԽԽՎ-ում մեր խորհրդարանական պատվիրակության անդամները կարող են հիմնվել դրա հիման վրա հայտարարություններ անել, դրա հիման վրա նպաստել ինչ-որ բանաձևերի ընդունմանը։ Նման զեկույցներ մեր օմբուդսմենը 2016-ից է պատրաստում, Բաքվում հակափաստեր փորձում են հավաքել։ Թաթոյանը վստահ է, եթե անգամ այո, ապա ոչ այս ծավալով։ Այս պահի դրությամբ ես նմանատիպ զեկույց, այն էլ այս որակի չեմ ստացել, որ կարող էր կազմացնել Ադրբեջանի իմ գործընկերը։ Հավանաբար պատճառներից մեկն էլ փաստեր չլինելն է։ Այսպիսի ծառեր չես հորինի, մեր սահմանամերձ գյուղերում իրական կրակոցների հետքեր են, հակառակորդի դիրքից մեզ հասած իրական փամփուշտներ։ Լարա Արաքելյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։